Արվեստագետ մանկավարժ Լյուդմիլա Ատոմզգարայանը իր սաներին է փոխանցում նկարչի վարպետության Հայբուբենը, հազար ու մի գաղտնիքներով կապված գծանկարչության, գեղանկարչության, բեմի ու թատերական զգեստների ձևավորման և կոլաժի հետաքրքիր արվեստի հետ։ Պարապմունքների ընթացքում նրանք սովորում են ջրաներկով, յուղաներկով և այլ նյութերով նկարել։ Սաների լավագույն աշխատանքները մասնակցում են ցուցահանդեսների։ Ձեզ հարգելի հեռուստատեսողներ, եթերում է Mirror Advertising Network-ի ծրագրերից մեկը։ Հարգելի հեռուստատեսողներ, այսօր մենք կխոսենք Xpress Art Center-ի մասին եւ բոլոր այն ծրագրերի մասին, որոնք իրենք առաջարկում են ամառվա ընթացքում, այսինքն Xpress Art Center-ի Summer Camp-ի մասին։ Դիզայն շատ-շատերը հետևում են Xpress Art Center-ի ուրեմն բոլոր ակտիվիտիներին, շոուներին եւ տեսնում են ինչպես տարվա ընթացքում են նրանք շատ ակտիվ են իրենց թե աշակերտների հետ, թե ընդհանուր առմամբ ունենալով տարբեր հանրահայտ նկարիչներ որպես հյուրեր եւ ինչու՞ չէ այս վերջերս էլ Adam Schiff-ներ ժամանել եւ վիզիտ արել իրենց աշակերտներին։ Այսօր ուրեմն իմ տաղավարում հյուր է գտնվում, դաշնակահար, դիզայն շատ-շատերը արդեն իրենք ճանաչեն, երբ որ տեսնեն։ Եվ ինչու՞ չէ, արդեն ուսուցիչ Հովանես Արաքելյանը։ Բարև Հովանես, ինչպե՞ս ես։ Բարև, շատ շնորհակալություն, շատ լավ։ Ես ուրախ եմ, որ այսօր դու այստեղ ես գտնվում եւ ամենաշատը ուրախ եմ, որ այս տարվա Xpress Art Center-ի ուրեմն կենտրոնի Summer Camp-ին դու մասնակցելու ես, դասավանդելով music եւ music theory ուրեմն մեր աշակերտներին։ Այո։ Եթե կարելի է մի փոքր ուրեմն խոսենք քո մասին, թե որտեղ ես ստացել քո ուսումը եւ ընդհանուր առմամբ ինչ համերգներ ես ունեցել, ինչով ես զբաղվել վերջի տարիների ընթացքում։ Սիրո, շատ շնորհակալություն։ Ուրեմն ես սովորել եմ սկզբից Լոս Անջելեսում, USC համալսարանում ավարտել եմ bachelor degree piano performance image. Եվ Ֆրեսնոյի համալսարանում ավարտել եմ Norwich piano performance image master's degree. Տարբեր համերգներով եմ ելույթ ունեցել եւ Լոս Անջելեսում եւ Northern California-ում, San Francisco-ում, New York-ում, Carnegie Hall-ում, Dorothy Chandler Pavilion-ում տարբեր event-ների մասնակցել եմ։ Ու Փաստորեն բավականին ակտիվ ես եղել, անձամբ ինքդ էլ մասնակցելով տարբեր համերգների եւ միշտ քո education-ի հետ up to date ես եղել եւ ես լսել եմ նախքան ուրեմն մեր ծրագիրը մենք զրուցում ենք, որ ուզում ես անգամ շարունակես ուսումդ։ Այո, ուզում եմ շարունակեմ doctorate degree ստանալու համար, նորից վերադառնամ երևի USC եւ այնտեղ շարունակեմ ուսումս։ Բրավո, շատ ողջունելի է։ Փաստորեն քեզ համար մյուզիկը դա հաբի չի, այլ քո կյանքն է, քո ապրելաձևն է։ Եվ ես քիչ առաջ մեր հեռուստատեսողին ասացի, որ դու դասավանդում ես։ Այո։ Ինչքան ժամանակ է, որ սկսել ես դասավանդել մյուզիկ եւ մի փոքր քո դասավանդման մասին։ Դասավանդելը սկսել եմ շատ շուտ, վանից երևի 2001 թվականից private studio-ում 2004 թվականի փետրվարից Ֆրեսնոյին բացեցինք մենք, ես եւ քույրս, բոլորը երևի ճանաչում են քրոջս Գանային, բացեցինք Academy of Classical Music and Art, որը միակ երաժշտական դպրոցն էր Ֆրեսնոյում։ Դրա հետ մեկտեղ այդտեղ դասավանդեցի, music direction-ն էի անում, համերգներն էի կազմակերպում, կոնկուրսներն էի կազմակերպում։ Դրա հետ մեկտեղ դասավանդել եմ Fresno State-ի համալսարանում 2 տարի beginning piano class piano undergraduate college student-ների համար։ Բրավո։ Ուրեմն մի փոքր խոսենք, թե ինչպես եղավ, որ որոշեցին միանալ Xpress Art Center-ին եւ սկսեք ուրեմն առաջարկել մյուզիկ դասեր, որովհետև շատերը գիտեն արդեն, որ 6.5 համարի թե 7 տարի Xpress Art Center-ը կա եւ ակտիվորեն ուրեմն դասավանդում է fine art դասեր եւ ընդհանուր առմամբ նկարչության հետ կապված դասեր եւ այժմ ուրեմն Summer Art Camp-ից սկսած դու միանում ես իրենց եւ դասավանդելու ես մյուզիկով, մյուզիկի դասերով։ Ինչպես եղավ այդ partnership-ը, ասեմ, թե ընդհանուր առմամբ այդ առաջարկը։ Դե քանի որ արդեն բոլորը գիտեն, որ
Xpress Art Center-ը կա եւ միայն նկարչական fine arts-ը տալիս, մենք որոշեցինք, որ կարելի է նաեւ performing arts մասնաճյուղ, հա, զարգացնել եւ սկսենք դաշնամուրից, տարբեր piano theory-ից, solfeggio-ից, սկսենք զարգացնել, տեսնենք ոնց կլինի եւ շատ լավ կլինի, երբ որ ամրանը երեխաներին ձեր բերեք, որովհետեւ մենք համ դասատուն ուսուցիչը կհասկանա, թե որ երեխային կարելի է շատ առաջ տանել եւ երեխաներն էլ կհասկանան, թե իրանք երաժշտությունը ինչ ձև են անցալում, սիրում են, չեն սիրում, ուզում են առաջ գնալ, ինչ որ մի բան կարտնացնենք իրենց մեջ, թե չեն կարտնացնի։ Դա շատ կարևոր է երեխաների համար։ Նախքան ուրեմն Summer Art Camp-ի մասին ավելի շատ տեղեկություն տալը մեր հեռուստայտողներին, ես մի հատ հարց ունեի քեզ։ Եվ դա վերաբերվում է մեր ծնողներին, որոնք որոշում են, որ իրենց երեխային անպայման ուզում են տան դաշնամուրի կամ արվեստի դպրոց, նկարչության կամ որևէ մի տեղ, դա կարող է եւ լինել պար, որպես դաշնամուրի ուսուցիչ։ Հարցս հետևյալն է. արդյոք կարծում ես, որ ճիշտ է, որ յուրաքանչյուր երեխային անպայման տան դաշնամուրի դասի, կամ ընդհանրապես ես արվեստի մասին եմ խոսում, բայց հիմա հարցս քեզ կտամ, ուրեմն դաշնամուրի հետ կապված, թե պետք է տեսնեմ, որ երեխան սիրում է դաշնամուր նոր տան, որտեղ դու էքսպերիենս ունես երեխաների հետ, կարծում եմ քո էքսպերիենսից ելնելով կարող ես մեզ պատասխան տալ։ Այո, գիտեք ինչ կա, մարդը կարող է գանկում չհասկանա ինքը ինչ է սիրում, ինչ չի սիրում, միջով չփորձի։ Եթե փորձեց, արդեն իր մեջ կարող է ինչ-որ նոր զգացում կարթնանա դաշնամուրի հանդեպ կամ երաժշտության հանդեպ։ Հիմա կարողա տունը նստած են, չեմ անում, գիրք են կարդում կամ Nintendo-ն են խաղում, բայց չեն հասկանում, որ իրանք կարող են նաև լավ երաժիշտ լինել։ Ես մինչև 16 տարեկանը չի հասկանում երաժշտությունը ինչա, սկսել է երաժշտությունը նվագելը, բայց դեռ հասկանալով չի նվագում, բայց սիրում է երաժշտությունը եւ երևի դասատուների շնորհիվ, թե իմ մեծանալու շնորհիվ ես սկսեցի ավելի լավ հասկանալ երաժշտությունը եւ շատ մեծ մասնագետների հետ եմ առնչվել, իմ դասատուները շատ մեծ անուններ են եղել եւ կան, ու այդ բոլոր այդ ուսումը, որ ինձ փոխանցել են, ես լիովին առանց ոնց որ ասում են պահելու, բոլորը ես փոխանցում եմ իմ աշակերտներին եւ փոխանցել եմ եւ կփոխանցեմ։ Շատ լավ, Հովանես, մի փոքր խոսենք ուրեմն Summer Art Camp-ի մասին, քանի որ մեր ծրագիրը շատ ժամանակ չի մնացել նախ մինչև ավարտվելը։ Ես ուզում էի մի փոքր խոսենք, թե երբ է սկսում Summer Art Camp-ը, ինչքան գիտեմ արդեն Summer Art Camp-ը սկսվել է, եւ ծնողները կարող են ուրեմն enroll-անել իրենց երեխաներին, անգամ այսօր կարող եք զանգահարել եւ միանալ ուրեմն Xpress Art Center-ի Summer Camp-ին։ Եվ ուրեմն Summer Art Camp-ը լինելու է մինչև սեպտեմբերի 10-ը, ինչքան ես հասկացա։ Ուրեմն խոսենք մի փոքր activity-ների մասին։ Երբ որ անձամբ դու միանալով Xpress Art Center-ի Summer Camp-ին, ինչ ես դասավանդելու երեխաներին, որտեղ երկու ամսվա ընթացքում ուղղակի անհնար է, որ ամեն ինչ սովորեն, կոնկրետ ինչպիսի ուրեմն տեխնիկ եւ չեմ ուզում ասեմ տեխնիկ, բայց ինչպիսի պլաներ կան, ինչ ես դասավանդելու երեխաներին։ Այո, դասավանդելու ենք ավելի շատ music theory, theorian, solfeggio-ն, հասկանանք, թե երաժշտությունը ինչ է, music appreciation եւ basic piano դասեր են լինելու, որտեղ սովորացնելու ենք աշակերտներին basic ինչ որ բաներ, երաժշտություններ նվագեն, որպեսի you know հասկանան ինչ է, եւ music theory-ի մեջ էլ դե արդեն նոտաներ կարդալ, նոտաները հասկանալ, articulation-ները, dynamic marking-ները հասկանալ, եւ այդ ամենը ուրեմն activity-ների միջոցով, որպեսի աշակերտները ավելի սիրելով գան, եւ քանի որ ամառային արձակուրդ է, նրանք ուրախությամբ գան եւ մնան այդ 3 ժամը կամ նայած ինչքան որ դուք որոշեք ձեր երեխային ուզում եք թողնել, եւ ես կարծում եմ, երբ որ երեխաները enjoy են անում եւ իրոք այդ ժամանցը, որ անցկացնում են այդ տվյալ ուրեմն art center-ում
կոնկրետ այսօր խոսում ենք Xpress Art Center-ի մասին, երբ որ նրանք ունենում են, այսինքն լավ ժամանակ, they're having fun activity-ների միջոցով, թե acting ուրեմն անելով, թե նկարելով, եւ քիչ առաջ դու երբ որ խոսում ենք նախքան ծրագիրը նկարել, ասացիր որ տարբեր activity-ներ ես նախատեսել եւ անգամ մտածել ես որ երեխաներին ուրեմն երաժշտություն նվագես եւ երաժշտության տակ նրանք նկարեն իրենց զգացմունքները, թե ինչ են զգում։ Այսինքն իրենց բոլոր artistic sense-երը զարգացնել եւ արթնացնել։ Եվ ասեմ, հարգելի հերոստայտողներ, բոլոր այն հերոստայտողները, որոնց մոտ այժմ հարցեր է առաջանում կամ հետաքրքրված են իրենց երեխաներին բերել Xpress Art Center եւ արձանագրել summer camp-ի, կարող եք զանգահարել բոլոր մանրամասնությունները, ուրեմն տեղեկությունները վերցնել զանգահարելով, որտեղ կան տարբեր պրոգրամներ։ Իսկ summer art camp-ը իրոք ամենալավ ձևն է, ամենալավ միջոցն է ձեր երեխային ընդունել եւ ծանոթացնել արվեստին, որովհետեւ շատ ժամանակ, երբ որ դեռ երեխան պատրաստ չի, ավելի տարիքով փոքր է, կարող է նա հասկանալով չգա, եւ այդ պատճառն է, որ Հովանեսներ, ես էլ ասում ենք, որ շատ ավելի հետաքրքիր կլինի ձեր երեխային, որպեսզի գան եւ իրենք activity-ների միջոցով ծանոթանան թե fine art-ին, նկարչության, թե մի փոքր acting-ի, ինչու՞ չէ, եւ ամենակարևորն էլ music-ի։ Քանի որ մեր ծրագիրը մոտեցավ իր ավարտին, նախքան ավարտը ասենք, թե ինչ տարիքից ենք ընդունում summer art camp։ Սկսում ենք 5 տարեկանից։ Ուրեմն 5 տարեկանից մինչև կարծեմ 14 տարեկան տարբեր activity-ների level-ներ կան։ Ցավոք սրտի, ուրեմն մեր այսօրվա ծրագիրը մոտեցավ իր ավարտին։ Եթե ունեք որևէ հարցեր, զանգահարեք պաստառի վրա երևացող հեռախոսահամարով եւ մենք մեծ սիրով ձեզ կտանք բոլոր տեղեկությունները։ Այնպես որ հետևեք մեր ծրագրերին։ Արվեստագետ մանկավարժ Լյուդմիլա Ատոմսգարայանը իր սաներինը փոխանցում նկարչի վարպետության Հայբուբենը, հազար ու մի գաղտնիքներով կապված գծանկարչության, գեղանկարչության, բեմի ու թատերական զգեստների ձևավորման եւ կոլաժի հետաքրքիր արվեստի հետ։ Պարապմունքների ընթացքում նրանք սովորում են ջրաներկով, յուղաներկով եւ այլ նյութերով նկարել։ Սաների լավագույն աշխատանքները մասնակցում են ցուցահանդեսներին։